Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եւ այժմ մենք սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ ամփոփելու ենք շաբաթը։ Ողջունում եմ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ մենք միասին ամփոփելու ենք շաբաթը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ցեղասպանության 110 տարելիցի կապակցությամբ բազմաթիվ եւ բազմաբովանդակ գրառումներ տեղի ունեցան, եղան, ամերիկյան մի շարք քաղաքական գործիչներ քննադատեցին Թրամփին, որ նա այս տարի չօգտագործեց, այս տարի եւս չօգտագործեց ցեղասպանություն եզրույթը։ Հարցը սա է, ինչու նա չօգտագործեց։ Նա ասաց, որ այսօր մենք հիշատակում ենք Մեծ Եղեռնը, նա օգտագործում է այդ Մեծ Եղեռնը եւ 20-րդ դարի ամենասարսափելի աղետներից մեկը։ Բայց դրա հետ մեկտեղ այդ իր ուղերձում կար նաև այսպիսի ձևակերպում. մենք անհամբեր սպասում ենք Հայաստանի հետ մեր ռազմավարական գործընկերության շարունակմանը։ Եվ այսպես առաջինը դիտարկենք Թրամփի ձևակերպումները։ Այնուհետև ես կխնդրեմ, որպեսզի դուք մեկնաբանեք նաև Էրդողանի ձևակերպումը, որը քիչ տարբերվում էր նախորդ տարիների ձևակերպումներից։ Համեցեք։ Դե տեսեք, խնդիրը հետևյալն է, Թրամփի համար, հաշվի առնելով իր արտաքին քաղաքականության մեջ վերջին 90 օրվա ընթացքում կատարած, 90 մի քանի նույնիսկ, բոլոր քայլերի, դեռևս լավ որ Մեծ Եղեռնը օգտագործե, ես նույնիսկ շատ ուրախ եմ, որ ինչ-որ նյութ եղել է, ես շատ քիչ կզարմանայի, եթե չասեր ընդհանրապես ոչ մի բան, դա լրիվ ընդունելի կլիներ իր նոր վարած քաղաքականության համար, որտեղ բարոյականություն, մարդու իրավունքներ, բան, այդ ամբողջը գոյություն չունի, որտեվ այնտեղ գլխավոր բառը տարիֆներն է, եւ մեծ հաշվով արտաքին քաղաքականությունը ԱՄՆ-ի հիմա վերաձևակերպվում է, վերաձևվում է, վերադասավորվում է։ Դրա համար շատ լավ է, որ գոնե էս հնչել է, օրինակ, Մեծ Եղեռնը հնչել է։ Դա հիշեցնեմ, ասենք, Բարակ Օբամայի ժամանակ առաջի անգամ դա հնչեց, դա ոնց որ գալիս էր որպես կոմպրոմիս ցեղասպանություն եւ բան օգտագործելու, եւ հիմնավորումը այն ժամանակ այն էր, որ դե հիմա ինչ եք ուզում, հրեաներին էլ ասում ենք հոլոկոստ։ Այսինքն դա ձեր ձևակերպումն է հայերենով, մենք ձեր ձևակերպումը կրկնում ենք։ Սա սրա մասն է խոսքը։ Տենց հույները ունեն կատաստրոֆա իրանց Պոնտոսի հույների կոտորվածի համար, այսինքն ոնց որ ցեղասպանություն, որը ունի սեփական անվանում, սեփական անուն, սա ինչ որտեղ այն ժամանակ, Օբամայի ժամանակ դա տենց էր հրամցվում։ Ես իհարկե նախընտրում եմ, որպեսզի ցեղասպանություն բառը հնչի, որովհետև ցեղասպանություն բառը իր հետևից տանում է բազմաթիվ քաղաքական, տնտեսական, բարոյական հետևանքներ ա բերում։ Եվ երկիր, որը ասում է, որ ինքը ժողովրդավարական է, կամ նույնիսկ չի ասում, որ ժողովրդավարական, ասում է հանրապետական է, այսինքն ինքը հանրապետություն է, որտեղ մարդու իրավունքները այնպես չի, որ պետք է ոտնահարվեն, ինքը հետևանքներ պետք է դրանից հետո ունենա։ Կանադան ձեզ օրինակ, ես տենց Հյուսիսային Ամերիկայում այս պահին Կանադան ստանձնել է այն բաները, պարտականությունները, որոնք պետք է կատարեր ԱՄՆ-ն մեծ հաշվով։ Թե հիմա Հայաստանի այս փոքր հարցում, փոքր դիվանագիտական ընդամենը մեկ-երկու նախադասություններ, որը դժվար չի ասել, որը հետևանք չի բերի, Թրամփի պարագայում կբերի, որովհետև Թրամփի նշանակման օրվանից ինքը առնվազն երկու մեծ հայտնի թուրք լոբբիստ ընդունել է իր կաբինետ, իր դստեր ամուսինը փեսեն, այսպես ասած, բավական լավ հարաբերություն, ինքն էլ լավ հարաբերություններ ունի Էրդողանի հետ, բայց հիշեցնեմ, որ ինքը Նետանյահուին ասաց, որ Էրդողանը լավ տղա է։ Հետևաբար ակնկալել, որ ինքը հիմա դուրս կգա Էրդողանի դեմ, ու մի փոքր տարօրինակ կլիներ։ Դրա համար զարմանք չի առաջացրել, ասում լավ ա, որ գոնե սա եղել, ընդունում եմ նորմալ, որպես Տրամպի քաղաքականություն, ես ամենասկզբից ասել եմ, Տրամպի վրա հույս դնել չի կարելի։ Հայ-ամերիկյան այդ փոքրիկ Հա, հայ-ամերիկյան բաները դա գալիս է իր սեփական հռչակած կուրսից, որը ամբողջությամբ հետևյալն է, մենք բարոյականություն չունենք, մենք դաշնակիցներ չունենք, մենք հետաքրքրություններ չունենք, մենք փող ենք ճանաչում։ Համագործակցությունը փողի մասին է, ռազմավարական համագործակցությունը փողի մասին է, հետևաբար կամ ինքը ակնկալում է, նո ակնկալում է, որ նա ինքը կա ինչ-որ բաներ, որ Հայաստանը կարա առաջարկի տնտեսական առումով, որպեսզի համագործակցենք, այդ տնտեսական համագործակցության համար անհրաժեշտ է առնվազն Հայաստան-Թուրքիայի սահմանի բացում, եւ սա կարելի է օգտագործել ինչ որ կերպ Թրամփին հասկացնելով, որ Թուրքիայի հետ սահմանը պետք է բացվի։ Եթե ինքը հետաքրքրվի, ինքը կփորձի ու առնվազն գոնե մեկ անգամ եւս Թուրքիայի սահմանը բացել տա, չնայած ակնհայտ է, որ Էրդողանը այս հարցում, Հայաստանի սահմանը բացելու հարցում գտնվում է, նու, ասենց ասեմ, Ալիևի ճնշման տակ։ Որքան որ զուտ կոռուպցիոն կապերի շնորհիվ ֆինանսավորման հարցեր կան, անձնական, ընտանեկան։ Էս է, այսինքն մեծ հաշվով ակնկալել այդ շատ կարևոր է, որ ինքը ասում է, որ այդ ռազմավարականը կա։ Սա ցույց է տալիս, որ մենք իրականում ունենք իրավիճակ, երբ փաստաթուղթը, նու, հայտարարությունը, ապրիլի 24-ի Սպիտակ տան հայտարարությունը գրվել է նաև Պետդեպի կողմից, եւ Պետդեպում դեռևս ամբողջ անձնակազմը չի դուրս վռնդվել այս Ռուբիոյի գալուց հետո, որտեվ ստեղ կա, որպեսզի պատկերացնեք ինչի մասին եմ ասում, այնտեղ մի տեղ ցեղասպանություն բառը, genocide բառը որ ավելացնենք, հենց նորմալ բայդենական հայտարարություն է, էլի, առանց ոչ մի բանի, այսինքն ստիպվածություն, որ Բայդենն է սարքի, ուղղակի ցեղասպանություն բառը ջնջել են մեջից։ Էդ է, մեծ հաշվով սա ոնց որ ամերիկյան խորքային պետության պատրաստած փաստաթուղթ է, ինչը ողջունելի է։ Սա շատ լավ։ Այստեղ պարզապես ձևակերպումը եւս շարունակեմ, որը գալիս է հաստատելու ձեր ասածը, բայց Թրամփի այդ ձևակերպման մեջ, որ նա ասում է 20-րդ դարի ամենասարսափելի աղետներից մեկն է, երբ 1.5 միլիոն հայեր արտաքսվեցին, մահվան տրվեցին։ Այսինքն այստեղ նա ձևակերպում է, այո, դուք ճիշտ եք ասում, եթե ցեղասպանություն բառը հանես անգամ մահվան տրվեցին եւ տեղահանվեցին, այդ ձևակերպումը նա նկարագրեց, որ սպանվել են։ Լեմկինի ձևակերպումը, եթե վերցնեք 48 թվականի բանի, ջենոսայդի մասին, ցեղասպանության մասին կոնվենցիան, այդ Այո, նկարագրությունը դա է։ Տեսնենք Թուրքիան։ Թուրքիան երկու այսպես դրվագ ներկայացնեմ, անգամ գուցե երեք դրվագ։ Առաջինը արտգործնախարարության ձևակերպումն է եւ քաղաքականությունն է, երկրորդը Թրամփի, երրորդը կան ուժեր արդեն, օրինակ, Դիարբեքիրի փաստաբանների ասոցիացիան եւս արձագանքել է եւ դրան էլ կանդրադառնանք հերթով։ Եվ այսպես Թուրքիայի արտգործնախարարությունը ասում է, մենք մերժում ենք այդ որոշ երկրների պաշտոնյաների կողմից 15 թվականի իրադարձությունների վերաբերյալ արված հայտարարությունները, այսինքն ցեղասպանություն որակելը կատարվածը, եւ կոչ ենք անում աջակցել Թուրքիայի Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ընթացիկ գործընթացին։ Այս երկուսը փորձում են կապել իրար։ Այսինքն դուք մի ասեք, որ դա ցեղասպանություն է, եթե ուզում եք, որ Հայաստանը եւ Թուրքիան մերձենան։ Եթե ուզում եք, չկա այնտեղ։ Այնտեղ կա մի ասեք, այլ աջակցեք, որ որպեսզի մենք բան անենք։ Ձևակերպումը շատ նման է նրան, ինչի պատճառով որ մենք շատ հաճախ Փաշինյանին մեղադրում ենք թուրքական քաղաքականության շարունակման մեջ, ինքը ասում է, դուք որ տենց բան եք ասում, մենք չենք կարողանում բարի շենք։ Այդ նույն բանն է, ինչ որ ասում է որ Փաշինյանը։ Մեծ հաշվով Թուրքիայի տեսանկյունից սա ամենաընդունելի տարբերակն է ասել, որ տեսեք, ինքը ասում է, մենք չենք ողջունում, բայց իրանք այլևս բան չեն անում, չեն միլիարդներ ծախսում, որպեսզի ասեն, որ չի եղել։ Սա շատ կարևոր է, այսինքն խնդիրը նրանում է, որ իրանք ձևակերպման կռիվ է գնում, եւ շատ վաղուց է այս կռիվը, Թուրքիան ձևակերպումների հետևից են գնում։ Ինքը ասում է, որ ցեղասպանություն չի, որովհետեւ ինքը իրենով պարունակում է ցեղասպանությունը Թուրքիայի կողմից ճանաչելը իր հերթին, հա, եթե ԱՄՆ-ի կողմից դա պետք է հետևանք բերի, որ ամերիկյան դատարաններում, ասենք, ամերիկահայությունը կարող է դատի տալ առանձին վերցրած, եթե ապացույցը կա, օրինակ, որ չգիտեմ, այս հողատարածքը Ադանայի մոտ ինչ որ մեկի պապունն էր, ինքը հիմա տեսնում է, որ բան չի, ինքը դատի տա, հետ ստանա, գումարները ստանա կամ ինչ որ բան անի, հա։ Թուրքիայի պարագայում երկու կտոր կա։ Նախ եւ առաջ ցեղասպանության ճանաչումը նշանակում է, որ իրանք պետք է ամբողջությամբ վերանայեն իրանց սեփական պետականության ստեղծման հիմքերը, որովհետև եթե Օսմանյան հանրապետություն, այսինքն այն միջանկյալ պետականությունը, որը որ եղավ Օսմանյան կայսրության անկումից հետո մինչև քեմալիստական Թուրքիայի ստեղծումը, իրականացրեց դատավարություն եւ ցեղասպանության նու մարդկության, իդեպ գիտեք, որ երևի թե բոլորը գիտեն արդեն, որ այդ առաջի անգամ Պոլսո դատարանում է հնչել մարդկության դեմ հանցագործության այդ բանը, ձևակերպումը հենց այդ մարդկանց, Էնվերը, Թալաթը եւ այլն, իրանց մեղադրանքը այդ Օսմանու հանրապետության այսպես կոչված, դա ոնց որ այն գիծն էր, որը որ պետքա շարունակվեր եւ Թուրքիան դառնար արևմուտքի համար, Եվրոպայի համար ընդունելի երկիր, այսինքն այդ զարգացման այդ ուղուց հետ կանգնեցին եւ ռուսների ազդեցությամբ, ռուսների աջակցությամբ ստեղծվեց Աթաթուրքի հանրապետությունը, Թուրքիայի հանրապետությունը Աթաթուրքյան, որը որ ինքը այն ճանապարհից հետ կանգնեց, եկավ այս կողմ, այս կողմ եկավ եւ ոնց որ գցեց զարգացումը մի ուղու վրա, որի ավարտը Թուրքիայի մեծ հաշվով տրհումն է։ Ու սա չի կանգնելու, այս պրոցեսը տենց է վերջանալու, որովհետև ինչով է կարևոր ցեղասպանության ճանաչումը, դա քեզ հնարավորություն է տալիս հետագայում A խուսափել տենց բաներից, B բարոյական իրավունք ունենալ ինչ որ միտեղ հանդես գալ որպես արբիտր, որպես միջնորդ, որպես Գերմանիայի կարգավիճակը նայեք, հա, իրանք ճանաչեցին, ծանր բանով անցան, ընդունեցին Հոլոկոստը եւ Հոլոկոստի ընդունելուց հետո դարձան Եվրոպայի առաջատար։ Թուրքիան փորձում է ստանձնի Մերձավոր Արևելքի առաջատարի դերը, բայց երբևիցե չի կարող ստանձնել, որովհետև հայերի, ասորիների, հույների, քրդերի, արաբների, բոլոր հարևանների հետ ինքը ունի խնդիր եւ բոլոր խնդիրները վերաբերվում են նրան, որ մի խումբ մարդիկ որոշել են, որ իրանք պետք է էթնոգենեզ անեն եւ ինչ որ մարդկանց հռչակեն թուրք, եւ այդ հռչակած զանգվածը, որը ոչ գենետիկորեն, ոչ բան, ոչ բանով թուրք չի, ուղղակի թուրքերեն խոսացել են, ով ասես Ռուսաստանում ռուսերեն է խոսում, դու ռուս չեն, բայց պատկերացրեք մի իրավիճակ, հա, նույն տիպի բան է, էթնիկ խմբեր, ենթախմբեր ոչնչացվել են, մշակույթներ ոչնչացվել են, եկեղեցիները վերածվել են մսկիթների, ընդ որում բացառապես սունի, ինչ որ այսենց գործողություններ են տեղի ունեցել, որի արդյունքում արհեստականորեն ձևավորվել է էթնիկ խումբ, որը կոչել են թուրք։ Հիմա, քանի որ զարգանում է ամեն ինչ եւ գնալով մարդիկ ավելի եւ ավելի սկսում են հետաքրքրվել իրենց անցյալով, մեկ էլ պարզվում է, որ մինչեւ մենակ 3 սերունդ են կարողանում հետ գնան, դրանից հետո ոչ տատը գիտեն ով է, ոչ պապը, գնում են ԴՆԹ են անում, ԴՆԹ-ով պարզվում է, որ իրանք 25%-ով հայ են, 20%-ով հույն են, 10%-ով քուրդ են կամ արաբ, մնացածը բան, Թուրքիա արուն կա, չկա вообще, ընդհանրապես, այսինքն այդ գենոմը չի հանդիպում, եւ մարդկանց մոտ հարց է առաջանում, բա մենք ով ենք։ Հարցի պատասխանը վաղուց հայտնի է, դրանք անատոլիացի են, այսինքն դրանք տեղի բնակչությունն է, որը ճնշման տակ բանը ստեղծվել է նոր էթնոս, որը Աթաթուրքի բանով կոչվել է թուրք։ Թուրքը որպես այդպիսին էթնիկ Աթաթուրքի բանով թուրքերի հայր, հա, Մուստաֆայի բանով ինքը տենց էր, ոնց որ բանը Ստալինը ադրբեջանցիների պապան էր։ Իրանք է կարան ասեն Աթա Ադրբեջան, հա, սենց, որովհետև թուրքը որպես այդպիսին Քեմալի համար դա քաղաքացիություն էր, ոչ թե էթնիկ խումբ։ Սա շատ կարևոր է։ Հիմքում այդ սեկուլարիզացված բանը կրոնը չէր, ինքը կրոնից հրաժարվեց, բանից հրաժարվեց, ինքը ասեց, այդտեղ բոլորը թուրք են։ Եվ այդ ընդունումը, որ դու թուրք ես, ի սկզբանե եղել է տենց ինչ-որ քաղաքացիական, որ դու թուրք ես, դու պետք է պիտի գրվես թուրք, կրոն, մրոն բան, իհարկե դու երկրորդ սորտ ես, որովհետև հայ ես, բան ես, այս կողմ ես, այն կողմ ես, դուք շանս չունեք, բայց բոլոր մնացածը, ովքեր սունի են եղել այդ պահին, իրանք հռչակվել են թուրք։ Ընթացքում սա փոխվել է։ Էրդողանը որ եկել է, մինչև Էրդողան էլ բանակը պահում էր։ Էրդողանի գալուց հետո, երբ ինքը այդ ջախջախում արեց, այստեղ խնդիր առաջացավ։ Խնդիր առաջացավ, որ իրանք չգիտեն թուրքը ով է։ Ոնց որ Ադրբեջանում չգիտեն ադրբեջանցին ով է։ Դա էթնիկ խումբ չի։ Դա պատկանելություն է։ Այս պատկանելությունը հիմնված է երկու բանի վրա։ Անցյալում ինչ որ առանձին վերցրած կերպարներ կան, որոնց վրա կարելի է հենվել։ Աթաթուրքը Էրդողանի համար անընդունելի պերսոնաժ է, որտեվ ինքը բաների, քեմալիստների կուսակցության դե լրիվ ուրիշ պատմություն է, դրանք տենց մի քիչ աջ կենտրոն, ձախ կենտրոն են։ Ինքը ազգայնական իսլամիստ է, ինքը եղբայրներ մուսուլման եղբայրների բանն է, ճյուղն է։ Ինքը ինչ որ մի բան պետք է իր հիմքում դնի։ Ամենահարմար բանը, որ ինքը դնում է, այդ բաներն են, երիտ թուրքերն են, որոնք որ մեծ հաշվով սենց ինչ որ հարմար են իր գաղափարախոսությանը, առանց Եղեռնի կազմակերպման իհարկե։ Դրա համար է հերքվում այդ փաստը։ Դրա համար են, դրա համար ասում եմ, որ դա Եղեռն չի եղել, դե ցեղասպանություն չի եղել։ Դա եղել է ինչ էր ընդ վտարում, ողբերգություն, հիվանդություն, բան, ինչ որ սենց բաներ, ձևակերպում, ինչ ասես կա, հա, նպատակային հայերն են զոհվել ու հույները, դե իրանք էին պրոբլեմը երկրի համար։ Մենք իրանց փորձում ենք բան, բայց թեման որն է, ինքը ուրիշ հիմք չունի։ Քանի որ իրանք լավ են հասկանում, նույն Էրդողանի շրջապատում լավ հասկանում, որ որպես այդպիսին թուրք գենակոդով թուրք չկա, այն օրը խոսացինք, հա, գոյություն ունի, ասենք, Ղազախստան, եթե դու ուզում ես թուրք տեսնաս, դու պետք է գնաս Ղազախստան։ Դու Ղազախստանում կտեսնաս թուրք։ Այն ինչ որ այնտեղ կա, դրանք անատոլացիներ են։ Այս անատոլացիների մոտ պիտի հարց չառաջանա իրանք ով են։ Որովհետև եթե ասում ես դու թուրք ես, ինտերնետ կա, բան կա, ինքը բացում է թուրք։ Նայում է, ոչ աչքերն ասենց։ Թուրքմենն էլ է ասում, ես հա, թուրք եմ։ Հա, ոչ աչքերն ասենց, ոչ բանա, ոչ ծագումն է։ Ձեր թույլտվությամբ Էրդողանը երկու լուծում է գտել։ Ես իրան թույլ չեմ տվել, բայց ինքը փորձել է։ Նա դե չի, զանգահարում էր անհասանելի էիք, հա, պարոն Սարգսյան։ Եվ այսպես, բոլոր տեղերը տարածվել էր, որ Էրդողանը ապրիլի 24-ին ցավակցություն է հայտնել, ինչպես նշում են այդտեղ, Թուրքիայի հայոց պատրիարքարանին եւ Թուրքիայի հայ համայնքին։ Բայց եկեք տեսնենք իրականում ում է նա ցավակցություն հայտնել եւ ինչի համար է ցավակցություն հայտնել։ Երկու այսպիսի դրվագ։ Առաջինը, նա ասում է, որ հարգում է առաջին համաշխարհային պատերազմի դաժան պայմաններում զոհված օսմանյան հայերի հիշատակը։ Ուրեմն առաջինը, առաջին համաշխարհային պատերազմի պայմաններում զոհվել են մարդիկ։ Եվ երկրորդը, որը շատ ավելի հետաքրքիր է։ Մենք դեռ ցավ ենք զգում մեր սրտերում, ասում է Էրդողանը, ապստամբությունների, ավազակախմբերի գործողությունների, զինված խմբավորումների դիվերսիոն գործունեության եւ համաճարակի պատճառով կորցրած կյանքերի համար։ Ովքեր են այդ դիվերսիոն գործունեություն կատարողները եւ ում պատճառով են այդ կյանքերը կորցվել։ Նորից վերադառնում ենք բանին, սրան համալրելու գալիս է ավանդական հայտարարությունը Թուրքիայի պաշտպանության նախարարության, որոնք ցավակցել են հայերի կողմից կոտորված բաներին, ինչ որ, չգիտեմ ում, որովհետև դրանք թուրք չեն եղել, որոնք որ փորձել են կոպիտ ասած, սենց ասեմ, Վանի ինքնապաշտպանության ժամանակ ումս հատկացրել են մերոնք, դրանց Թուրքիայի պաշտպանության նախարարությունը ցավակցում է, որովհետև իրականում դա եղել է այդպիսի մի գործողություն, երբ տեղական ինքնակառավարման մարմինների տեղական աշխարհազորի շնորհիվ Թուրքիայի կանոնավոր բանակը ոչնչացվել է շատ քիչ տեղերում, բայց եղել են Վանում, օրինակ, եւ որի արդյունքում չի հաջողվել իրականացնել ցեղասպանություն առանձին վերցրած քաղաքներում, առանձին վերցրած բնակավայրերում, առանձին վերցրած տարածքներում։ Բոլոր մնացած տեղեր ինչի հենց Վանը, որովհետև Վանից Վասպուրականից ամենացածր զորակոչն էր տեղի ունենում Օսմանյան կայսրությունում։ Բոլոր մնացած հայկական խոշոր օջախները, սենց ասեմ, օջախները որն է դա, հա, Արևմտյան Հայաստանը, Կապադովկիա, որտեղ որ հայերը շատ էին, իրանք ինտեգրված էին, իրանք հավատում էին եւ իրենք հավեսով մասնակցում էին զորակոչին եւ մասնակցում էին Օսմանո բանակի ձևավորմանը, սպայական անձնակազմ էր եւ այլն եւ այլն եւ այլն։ Առաջին հերթին պարզ է, դրա մասին ասենք իմաստ ունի ասել թե չէ, բայց բոլորը գիտեն, հա, տղամարդկանց զորակոչել են բանակում, տղամարդկանց են կոտորել, հետո եկել են դատարկ առանց տղամարդկանց տները։ Կին, երեխա, մեծահասակ, դրանց են կոտորել, բռնաբարել են, փախցրել են, երեխեքին թուրք են սարքել, կանանց բռնաբարել են, մի մասին ով չի բան արել, շատ սիրուն չի եղել, տարել են Սիրիայի բաները, անապատները թողել են, այսինքն պլանավորած, կազմակերպված, ամբողջությամբ նախատեսված եւ բան արած, սա 15 թվի մասին է խոսքը։ 15 թվականին այս ամբողջը որ եղավ, հաջորդիվ այս գործընթացին միացել է ցարական Ռուսաստանը։ Եվ ամբողջ 15-ի վերջ, 16 եւ մինչեւ 17 թիվը ցարական Ռուսաստանը երիկ թուրքերի հետ միասին Արևմտյան Հայաստանում փրկված հայերին կոտորելու գործընթացին ակտիվորեն մասնակցել է։ Յուդենիչի հիշենք դեպի Մանասկերտ արձակումը, հայերին թողել հետ գնալ, հայկական բաներին կարավանները փախստականների թողել առանց պաշտպանության, հանձնել քրդական կամ չերկեզական այդ ոհմակներին եւ այլն, դրանց ունեցվածքը տանել, որտեվ կներեք հայերը երբեք աղքատ չեն եղել, իսկ ռուսները միշտ եղել են ոնց որ Ուկրաինայում ունիտազ գողացող, տենց էլ են ժամանակ, որ ոչ մի տարբերություն չի եղել։ Եղել է Իվան в лаптях, բալալայկա, մատրյոշկա, բան, սենց վիճակներ, այդքան ունեցվածք որտեղից։ Ասում են 15 թվին ռուսները ասում են մենք ձեզ փրկել ենք։ Ես ասում եմ Ինչից են փրկել եւ ինչ դրվագների մասին է խոսքը։ Չգիտեմ, ես շատ հույս ունեմ, որ ոչ մի պատասխանատու պաշտոնյա ռուս ինձ չի հանդիպի տենց բան ասելու, որտեվ իր համար կարող է շատ ծանր հետևանքներ լինեն։ Ասենք ծնոթային օպերացիաներ անի, բան տենց ինչ-որ։ Ինչպես են հենց Թուրքիայում մեկնաբանում, այդ դուք հիշատակեցիք, բայց ես... Հա, կներեք, դուք շատ կարևոր բան ասեցիք, այդ Դիարբեքիրի, հա։ Դիարբեքիրը դա անպայման։ Այո, դա հա, Պարզ, եթե դրան եք անդրադառնում, հետո կվերադառնամ։ Անունից, ուրեմն Դիարբեքիրի փաստաբանների ասոցիացիայի անունից կոչ արվեց սկսել անցյալի հետ հաշտեցման միջոցով ճշմարտության հաստատման գործընթացը հանուն ապագայի, որտեղ գերաշխում են եւ այլն։ Պալատը նախկինում եղել է 6 դատական գործերի կենտրոնում հայոց ցեղասպանություն տերմինը օգտագործելու համար եւ բոլոր դեպքերում արդարացվել է։ Այսինքն այնտեղ ուզում եմ նշեմ, որ կա նաեւ հայերի ցեղասպանությունը ընդունող ձայները, ձայնը, այո, դե եթե 6 անգամ դատական գործ են արել, դրանց մեծ է իրականում, ես դրա համար տենց բան չեմ անում։ Էմոցիոնալ դաշտից եթե դուրս գանք, հասկանանք ինչա կատարվում, նույնիսկ այս խայտառակ, նու խայտառակը որն է Էրդողանի համար նորմալ հայտարարություն։ Ասենք ինքը երկրի նախագահ է, ինքը համարում է, որ իր երկիրը պետքա վարի քաղաքականություն, որի արդյունքում ինքը պետքա դառնա տարածաշրջանի ամենագլխավոր երկիրը, դրա համար ինչ որ կերպ ինքը պետքա բացատրի հայերը ինչ եղան։ Հա, այնտեղ ինչ որ թեմաներ կան, որոնք որ իրան չի վերագրում։ Դե ասում է համաճարակ է եղել, հրոսակախմբեր են եղել եւ առաջին պատերազմի ժամանակ ով չի մահացել։ Դե հիմա ինքը բացատրում է, դա բազմիցս է տեղել, հա, որ մի բան արեք, մի տենց ծանրացրեք, այդ ուղղակի պատերազմ ա եղել, դուք փորձել եք ապստամբել, դուք ռուսների հետ բան եք անել, սուտ է, հայերը, սենց ասեմ, հայերը ոչ մի երկրում երբեք ցավոք սրտի, մանավանդ այդ քաղաքական առաջնորդներով, որոնք որ դաշնակներն էին, բանը, հա, դրանք երբեք տենց ինչ-որ բան չէին, էլի, իրանք կոնֆորմիստ են մեծ հաշվով։ Հայ մանավանդ տնտեսվարողների այդ նու բիզնեսմենների այն ժամանակվա խավը, որը որ Սեբաստիան, Մալաթյան, չգիտեմ, Այնթապը, Ադանան, նույն Տիգրանակերտը, Դիարբեքիրը, այդ աղքատ քաղաքներ չեն եղել։ Եղել են շատ հարուստ քաղաքներ, որոնց հիմքը հայկական համայնքն ա եղել, որ զբաղվել է բիզնեսով։ Իսկ ինչպես հայտնի է, բիզնեսը, մանավանդ հայ բիզնեսը, ինքը շատ կոնֆորմիստ է, մեծ հաշվով առանձնապես տենց բարոյական բաներ։ Նժդեհի բանը հիշեք, որ ասում էր Սմյուրնայի մեկ տարվա կուտակած ոսկին որ դնեին, Հայաստանը մենք կարողանայինք վերականգնենք, բայց դուք ոչինչ չարեցիք, մինչև չկոտորվեցիք։ Այսինքն սրա մասին է խոսքը, Սմյուրնան էլ չեմ ասում, Սմյուրնան էլ իր հերթին։ Այդ բոլոր բաները իրանք կոնֆորմիստ են եղել, որպեսզի հասկանաք ինչու եմ ես ժամանակ առ ժամանակ մեգադախլչիներին, որոնք Նիկոլի կողքն են կամ իր ֆրակցիայում են նստած, տենց բանով վերաբերվում, որովհետև ես տեսնում եմ այդ մոդելը, որ կոնֆորմիստ, ոչինչ, թող պետականություն չունենանք, լավ, դե կաշառք կտանք, կլինի բան, այդ տևում է մինչև ինչ որ մի հոգի գալիս է մի հատ լեյտենանտի պագոնով, վզիցդ վերցնում է, աղջկա քո դեմը տանում է, սարքում է մուսուլման, քեզը տշելով տանում է միտը Եփրատի ափին պռում է։ Այդ եթե բախտդ բերեց։ Իսկ կարող է քեզ էլ բռնաբարեն նոր, որովհետև դե նրանց ինչ կա, նրանց բան չկա։ Այսինքն, երբ որ ես ասում եմ մեգա դախլ չի, ես մեգա դախլ չի, նաև այն մարդկանց եմ ասում, ովքեր 15 թվականին Սմուրնայում կամ, չգիտեմ, Սեբաստիայում կամ Մալաթիայում կամ Ադանայում նստած ոտները ոտի, դե լավ ոչինչ, դե լավ ոչինչ, ոչինչ դավդին պետությունը, հա լավ գլուխդ կախկայի, ոնց չես հասկանում, Թուրքիան մեծ պետություն է, ռուսները մեզ կգան կփրկեն, այդ բոլոր բառես բուն իմաստով, չգիտեմ, մանկա մսուրային մակարդակի մտածելակերպով մարդիկ կոտորվեցին։ Դա ահռելի ցավ է։ Մարդիկ, ովքեր հասնում էին մինչև, չգիտեմ, սպիտակ մազեր, իմ օրինակը չեմ ուզում բերեմ, բայց ամեն դեպքում, հա, 60 տարեկան եկամտանիքների տեր, ունեցվածքների, կալվածքների տեր, մտածելակերպով մնացել էին մանկամսուրի մակարդակին։ Կոնֆորմիզմ։ Նույն բանը մենք ունենք հիմա Հայաստանում։ Շատերը չեն հասկանում այդ, մեկ-մեկ sense վրդովված ես կամ Արմեն Հովհաննիսյան որ բան ենք բացատրում, չեն հասկանում, դե լավ ոչինչ, ավելի լավ է չլսել, ջայլամ այդպես գլուխը ասֆալտի մեջ են փորում, այնքան են փորե արդեն ասֆալտն էլ է իրանցից օգնե, իրանք էլ ասֆալտից, բայց չի կարելի տենց, էս է, ախր դրա վերջը եղեռն է։ Դու չես կարող հավատալ ռուսին, թուրքին, ինչ որ մեկին, ընդհանրապես ինչ որ մեկին, բայց մարդիկ էդ են, հիմա էլ ձեզ օրինակ, 110 տարի անց է, բառես բուն իմաստով կայֆավատ են, ծաղրում են, հասկանում եք, սա ծաղրանք է, բայց ինչի է ծաղրանք, որովհետև Պողոսո պատրիարքը չի կարողանում վեր կանա, ասի մինչև 7-րդ պորտը անիծում եմ քեզ, լավ որ չտեսնաս, թոռների տարունով դռներդ լվաս, հասկանում եք։ Դրա համար Պողոսո պատրիարքը պետք է պատասխանի, ասի, լսի, քեզ ինչ եմ ասում, այ կապիկ կամ կապիկի վնուկ, դու ով ես, դու ընդամենը հույների տարածքը գրաված մարդասպան Բաշիբուզուկի լակոտ ես։ Էրդողանը ծնվել է Ռիզեյում, Ռիզեն հունական Պոնտոսի հույների տարածքը, իր պապերը մեծ հավանականությամբ տեղի համշենների եւ հույներին կոտորել են եւ եկել են այդտեղ նստել են։ Ինքը ոչ մեկ է։ Հասկանում եք, դա է պրոբլեմը, որ Էրդողանը ոչ մեկ չի ասում, դու ոչ մեկ ես արա։ Դու ընդհանրապես ոչ մեկ ես։ Դու լազի եւ կրոնափոխ եղած հրեայի տղա ես, դու նույնիսկ թուրք չես։ Ոնց որ Ալիևը նույնիսկ ադրբեջանցի չի, այն ինչ որ Ստալինը կոչել է ադրբեջանցի, հայտնի քուրդ է։ Ընդ որում կասկածելի կարող է մի քիչ հայ խառնուրդ է, ոնց կլինի հայ մատախառը չլինի տենց բաների։ Հա, դրա մասին է խոսքը։ Կովկասյան թաթար։ Հա, Կովկասյան թաթար։ Դա էլ չի, ասում եք։ Հա, հա, դա էլ Կովկասյան չի։ թաթար չի։ Դա էլ չի։ Եվ վերջի դրվագը այդ Էրդողանի, նա ասում է, մենք գիտակցում ենք, որ 86 միլիոն մարդ ենք, արդեն երևի Թուրքիայում բնակվող հայերին է նա դիմում, պետք է միասին կառուցենք մեր ապագան, հավատալով, որ հիշողությունները չպետք է գերի պահեն ներկան եւ ապագան, ասում է նա, եւ մենք միասին ուս ուսի տված կկառուցենք թուրքական դարաշրջանը։ Ես պատրաստ եմ դրա տակ ստորագրվեմ։ Ես իհարկե թող անցյալը բան չանի։ Թուրքիայի ֆինանսների նախարարության արխիվներում գոյություն ունի բոլոր հայկական ունեցվածքը, կալվածքը, բանկային հաշիվները, այդ հաշիվների վրա եղած ոսկիները, բաները, բոլորը հայտնի է 15 թվականից մինչև 22 թվական ինչ են գողացել։ Եղբայր, սաղ վերադարձրու, հանգիստ կառուցենք երկիրը։ Թուրքական դարաշրջան է կառուցում, երկիրը արդեն Հա, կառուցել եղբայր, ինչ վերջացրել են։ դու ինչ ուզում ես, ինչ դարաշրջան ուզում ես կառուցի, փողերս, օղերս, այդ դու ինչ ուզում ես արա։ Ուզում ես թուրքական, ուզում ես թուրքական, ուզում ես բան, Պոնտոսի, ասենք տենց չի էլի, որ տենց, ախր դա միակողմանի չի։ Ամենահետաքրքիրը այն է, որ ցավոք սրտի հայերի մոտ ընդունված է տենց բանով նեղացած 18 տարեկան էգի դեմքով իրանք սկսում են, ահա բան Տրամպը չասեց ու Տրամպը չասեց ո՞րն է։ Դու պահանջել ես Տրամպը չի ասել, կամ Էրդողանը սենց ասեց։ Այդ ջանդամը թե չասեց։ Դու էլ ասա համաձայն եմ, փողերս տու։ Հա, հա, հետդ գալիս եմ կառուցեմ, քո աշխարհն եմ կառուցում, փողերս տու։ Ձեր դիտարկումները ցեղասպանության այդ հուշահամալիր են գնացել մարդիկ, շատերը զգուշացնում էին, ասում էին այդ օրը 23-ին այդ ջահերով երթը տեղի ունեցավ, Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշները այրվեցին, ասում էին 23-ին եւ 24-ին զգուշ եղեք, կարող է ներքաղաքական իրավիճակը սրվի։ Սրվեց իրավիճակը, չսրվեց իրավիճակը, ինչ դիտարկեցին, որպեսզի այս թեմայից անցնենք արդեն ուրիշ թեմաների։ Ես հիշում եմ, որ կանգնում էինք այն վերևը, մինչև այդ ուղիղ բանը կա, ոտքի ճանապարհը, մինչև այն պուլպուլակների մոտ, որ թեքվում է ճանապարհը, այդտեղ կանգնում էինք, ջահերը Կիևյանի կամուրջի այն կողմը հələ շարունակվում էին, հələ գալիս էին։ Հենց որ ջահերով երթը իմ համար այն է։ Սա չգիտեմ ինչ է։ Իրոք չգիտեմ։ Ինքը ցավոք սրտի շատ սիրուն գաղափար էր ժամանակին, որը լույսի հաղթանակի մասին էր։ Հիմա տենց ինչ-որ մեղադրում են, ասում են քաղաքականացրեցին, քաղաքական քաղաքականացրեցին, քաղաքական աստարտվեցին, ես այո ախտել էին անում, փորձում անել, հարցը դա չի։ Հարցը մոտեցումն է պրոբլեմի, այսինքն ինչ իմաստ ենք։ Մենք դնում էինք այդ իմաստը, հիմա քանի որ դա չկա, կյանքը փոխվել է։ Օբյեկտիվ եմ ասում, վատ բանով չեմ ասում։ Չեմ ասում, որ դա պետք է լինի ու բոլոր սերունդները պետք է նույն իմաստը դնեն, ինչ որ մենք, չէ։ Բայց մեր ժամանակ իմաստը դա էր։ Մեզանից առաջ իմաստը ուրիշ էր։ Անմիջապես Եղեռնից հետո, երբ որ առաջացել է այդ ավանդույթը, ուրիշ իմաստ է եղել։ Բայց ամեն սերունդ իր իմաստն է գտնում, դրա համար ես կտրականապես դեմ եմ դրան ինչ որ կերպ գնահատական տալ, ելնելով մեր սեփական փորձից։ Ես ասում եմ, ինձ համար ջահերով երթը ավարտվում է այդտեղ մոտավորապես, որտեղ որ վերևում ենք կանգնում էինք, նայում էինք, երթի պոչը հələ Կիևյանով իջնում էր։ Ինքնաբուխ էր թե կազմակերպված էր։ Այն ժամանակ ինքնաբուխ էր։ Մենք զանգվում էինք, գնում էինք։ Հիմա ինքնաբուխ է թե կազմակերպված է։ Չգիտեմ։ Ինչ վերաբերվում է այդ դրոշների վառելուն, շատ են խոսում։ Ժողովուրդ, ցանկացած մարդ, ցանկացած գործողության իրավունք ունի մեծ հաշվով, եթե դա ուրիշներին վնաս չի տալի։ Ընդ որում ուրիշներին դա քո քաղաքացիների մասն է խոսքը կամ անմիջապես իր շրջապատում, հա։ Ես չեմ հասկանում ինչի է վարչապետը անդրադառնում այդ գործողություններին եւ ինչի է դրան տենց մեծ նշանակություն տրվում, մարգինալացված մարդ բան են, գործողություն է դա։ Այդ գործողությունը մարգինալացված, բան, ոնց որ, չգիտեմ, նստում են մարդիկ հոգի են կանչում կամ սեկա են խաղում բեսեդկում։ Ոչ մեկը ողջունելի չի։ Բայց դու չես նստում ամեն մի զրուցարանի կողքը ասում, գիտես ինչ կա, տենց մի գոռա, մի բան արա։ Գործողություն անում են, մարգինալ են, չես անդրադառնում դրան։ Դա ոչ մի նշանակություն չունի։ Ես անձամբ համարում եմ, որ գործողությունը, որը արվել է, արվում է, միշտ արվում է։ Ես այդ հիշում եմ ամենասկզբից, միշտ արվել է, բայց դա գործողություն է, որը բնորոշ է պետականություն չունեցող կազմակերպություններին։ Այսինքն, քանի որ դա ավանդույթ է, որը եկել է դաշնակցական, ենթադրում եմ, ճանապարհներով, դա նորմալ է, որ դաշնակցությունը դա անում էր, պետականություն չկար, դաշնակցությունը դա անում էր արտահայտելով իր բողոքը Թուրքիայի հանդեպ։ Okay։ Միևնույն ժամանակ չգիտեմ ինչու չէին այրում իրանց առաջնորդների նկարները, որոնք 907 թվականին, երբ թուրքերի հետ բան էին, ողջագուրվում էին Պոլսո փողոցներում, բայց ամեն դեպքում։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը ինչ գնահատական դրան պտի տա, ոչ մի, որովհետև դա մարգինալ շարժում է։ Մարդիկ, ով դա անում են, ով ստորագրվում են, որ իրանք պետական մարդիկ չեն, պետական մտածելակերպ չունեն։ Իրանք ունեն ինչ-որ մտածելակերպ, որը ամբողջությամբ անարխիստական է։ Դա նորմալ է, որ կան տենց մարդիկ հասարակության մեջ։ Նորմալ չի, որ դու կենտրոնանում ես իրանց վրա։ Սյունիքի մարզի Խոզնավար գյուղի բնակելի շենքի հրետակոծության մասին ենք խոսում։ Իհարկե կային այսպես բլոգերներ, որոնք ասում էին, ահա, եւ այդ Նազելի Բաղդասարյանի մեկնաբանության մեջ էլ Փաշինյանի այդ անդրադարձին, այդ դրոշերի թեմայի մեջ կար այսպիսի ձևակերպում, որ ինչու է Փաշինյանը դատապարտել, նա ասում է, սա սադրիչ է եւ հրող վարքագիծ է, եւ այդ որ բլոգերներին եմ վկայակոչում, ասում են, ահա, մենք սադրել ենք, դրա համար Խոզնավարի գյուղ են խփել եւ այլն եւ այլն։ Մարդիկ, գիտեք ինչն է հետաքրքիր, մի երկու փաստ էլ ներկայացնեմ եւ արդեն խոսքը փոխանցեմ ձեզ։ Նախ որքանով է իսկապես կարելի այդպես ձևակերպել, կապել իրար այդ երկու, որքան գիտեմ, այդ Խոզնավար գյուղի այդ բնակելի շենքի գնդակոծությունը ավելի շուտ էր, քան ապրիլի 23-ը, որքան ճիշտ է այդպիսի տրամադրություններ սերմանել մարդկանց մեջ, որ այ սա որ սա պատասխան էր ինչ որ մի արարքի, եւ դեռ այսքանը, հետո մի քայլ առաջ կդնեմ։ Ես չգիտեմ ով ասում, որ դա պատասխան էր։ Ես գիտեմ, որ ՔՊ-ի մոտեցումը Ադրբեջանին ոնց որ ենթակայի մոտեցում է։ Այսինքն համ բան են, մանկապարտեզի նման, իրանք համարում են, որ իրանք աշխարհի ամենակենտրոնական կտորում են, եւ ամեն ինչ ինչ արվում է իրանց է վերաբերվում եւ իրանց համար եւ իրանց ինչ որ բան ասելու կամ հասկացնելու կամ պատժելու կամ ողջագուրվելու հետ է կապված։ Դա մենք։ Երկրորդը, այդ ամեն ինչը դիտարկվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի բանից։ Ու իրականում Ադրբեջանի, որովհետեւ Թուրքիան բացի բաց հայտարարում է, որ իրանք սեփական մոտեցում այս հարցում չունեն, իրանք Ադրբեջանին են լսում։ Այսինքն Ընկալում, հա, Ադրբեջանը ինչպես է ընկալում։ Հա, խնդիրը նրանում է, որ դե ֆակտո, նույնիսկ եթե Փաշինյանը փորձում է պայմանավորվել Թուրքիայի հետ, ինքը իրականում պետք է պայմանավորվի Ադրբեջանի, քանի որ ինքը Ադրբեջանին ճանաչել է որպես բան, սուբյեկտ։ Թուրքիան ասում է, օքեյ, հավես չունի Հայաստանով զբաղվելու, որտեվ դարդ է, իրանց լեզվով ասած ջարմ է։ Ավելի լավ է չզբաղվեն Հայաստանով, որտեվ միշտ այսպես ցեղասպանության հարցը առաջանում, միշտ Մելանի Ջոլին է վեր կանում, օրինակ Կանադայի արտգործնախարարը, որ ասում է, լսում եք, արա, բացի նրանից, որ եղեռն եք արել են ձեր բառադի փոքր աղբերներն մի հատ էթնիկ զտում են արել, մի հատ ձեր գամերեսը քաշենք, այսինքն այս ամեն ինչը կա, կա միշտ Ֆրանսիա, որը կարա խառնվի Հայաստանի փոխարեն մի հատ էլ ասի, գիտես, չկա լը սահմանը բաց, առանց նախապայմանների, թե չէ քիթդ կկտրեմ։ Այսինքն այս ամբողջ գոլորտը իրեն տենց է ձեռ տալի։ Դրա համար ինքը Հայաստանի հետ նախընտրում է չխոսալ։ Նիկոլն ամեն ինչ անում է, որ սրանց հարմար լինի։ Նիկոլը չի հասկանում, որ դու Թուրքիային պետք է դիսկոմֆորտ ստեղծես, որ ինքը բացի։ Թուրքիան ասում է գնա Ադրբեջանի հետ պայմանավորվի, Ադրբեջանը Պուտինի հետ նստած ասում է չեմ պայմանավորվում։ Միայն մեկն է չկա, որ բան անի, հասկանում եք, այնտեղ ինչ որ մեկի վրա ճնշում, ոնց կարաս Պուտինի վրա ճնշում գործադրես կամ Ալիևի։ Չես կարա, իրանք համակարգից դուրս են։ Իրանց վրա ճնշումը երկու տանկային կորպուսն է, որը Հայաստանը պետք է ունենա, ու 75 կործանիչը, որոնցից 35-ը Ռաֆալ, 40-ը Գրիֆեն, որի շնորհիվ դու կարող ես ստիպել, որ Ալիևը ուշադիր, առանց որևէ տառ բաց թողելու քեզ լսի ու խելոք անի այն, ինչ որ դու ասում ես։ Հակառակ դեպքում դա չի աշխատում։ Իսկ որպեսզի դու ունենաս երկու տանկային կորպուս, դու պետք է ամբողջությամբ դուրս գաս ԵԱՏՄ ՀԱՊԿ համակարգերից եւ մտնես այն համակարգեր, որտեղ քեզ ուղղակի դա կվաճառեն, էլ չհաշված որ կարող է տան մի քիչ։ Իսկ եթե դու դուրս գաս ՀԱՊԿ ԵԱՏՄ-ից, դու ասաց Նիկոլ Փաշինյանը, տարբեր մեգա դախլչիներ, փոխվարչապետեր, ռուսամոլներ, կոռուպցիոն սխեմաների մեջ ապրողներ, առանց Մագադանը մոտիկ լինելու իրանց կյանքը չպատկերացողներ, չգիտեմ, այս տիպի մարդիկ, Խոպանից նոր վերադարձածներ եւ Խոպան գնացողներ, իրանք քո կողքից կգնան, իսկ եթե Նիկոլի կողքից գնան իրա մեգա դախլչիները, որոնք ըստ միջազգային մամուլի, ասենք, չգիտեմ, ինչ որ համել իրանց մի մասը ոսկի ա լվանում Ռուսաստանի համար, Նիկոլին է թվում է, թե ինքը տենց Պուտինի բարի դրացիական հարաբերությունները կառնի, այդ իր համար լուրջ պրոբլեմ է, որտեվ ինքը չի պատկերացնում կյանքը առանց կաշառքի, Իրան կաշառքը առնվազն պետք է այդ մոդելը, որ ինքը դրա մասին խոսի, որովհետև ինքը ուրիշ խոսելու բան չունի։ Ինքը գնում գալիս է խոսում է էթնոգենեզից, հասկանում եք, ազգերի առաջացման կամ ճիշտ Հայաստանի բան, այդ ամբողջ խոսակցությունները հնարավոր են մենակ այն ազգերի շրջապատում, որոնք ստեղծվել են Ստալինի հրամանով։ Նիկոլ Փաշինյանը փորձում է Հայաստանը, հայոց պատմությունը, ազգը բերի հասցնի ինչ-որ էթնիկ խմբի մակարդակի, այսինքն ինքը այլ Ստալինի հրամանով ստեղծված ազգերի, նույնիսկ ազգերի չէ, էթնիկ խմբերի հետ միասին հավասարի պես նստի նոր երկիր ձևավորի, նոր ազգ ձևավորի։ Սա է Նիկոլ Փաշինյանի ամենամեծ հանցագործությունը։ Ոչ թե նույնիսկ այն, որ ինքը տանուլ է տվել տնտեսությունը, սա դզվող է, տնտեսությունը դզվող է, մեգա դախլչիները նստող են, կբռնենք, սա հետ կբերենք, ինչ կա չկա, իրանք Ամասիայում կտնկեն բանան, ու նենց կանեն, որ այդ բանանը աճի, եթե չաճի, կմնան այդ բանանի կողքը այնքան մինչև բանան աճի։ Իրանք բոլորը այնտեղ բան են, այդ իրանք պատժվող են, տնտեսություն բան սա հետ բերվող է։ Բացի նրանից, որ դու ազգի արժանապատվությունը գետնով ես տալի։ Իրա փնթի նախարարներով, մասնավորապես բան գիտության, կրթության կամ ինչպես ընկերներից մեկն է ասում, բոքսի եւ սեքսի նախարարության այդ բանը, որտեղ իրանք ոչ բանով չեն զբաղվում։ Որ նայում ես ոչ բանով չեն զբաղվում։ Դու տարօրինակ բան ասեմ, ֆիզիկայի դասագրքում կա բան, որ առաջի քառորդում են անցնում, որը պահանջում է մաթեմատիկական ինչ-որ խնդրի լուծում։ Բայց այդ մաթեմատիկական խնդրի լուծումը հասանելի է դառնում աշակերտին նույն 7-րդ դասարանի վերջի քառորդում։ Այսինքն ինքը չգիտի այդ խնդիրը լուծել։ Բայց իր մոտ առաջի քառորդում դա պահանջվում է։ Ինձ ոչ մի ուրիշ բան չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է ոնց է 7-րդ դասարանը երեխան կարողանում ավարտի ֆիզիկայից գերազանց գնահատականով։ Եթե դու իրան չես սովորեցրել ինքը այդ խնդիրը ոնց լուծի, ուրեմն սաղ է բլև։ Եվ ինչու է դա հայտնվել դասագրքում այդ Ինչու է դա հայտնվել դասագրքում, գիտեմ, որովհետև մարդիկ փոխանակ գործով զբաղվեն ու դասագիրք գրեն, բան են անում, քրդնած տղամարդկանց սպորտ են զարգացնում, մեկ է համարում են, որ բանը, Նժդեն խոսքի բանը, անուն ինչ է, ֆաշիստ է։ Ասեմ ձեզ, որ նույնիսկ Ցուկերբերգը հասկացավ, որ Մոնթեն էլ բան չի, տերորիստ չի, հանեցին այդ Մոնթեի, բան հայտնի էր, չէ, որ Մոնթեով բան էր անում, ջնջում էին, հիմա թողում է։ Բառը, նկարը, բանը դնում էին, հանում էին։ Հիմա հարցը հետևյալն է. հարգելի չէ, հարգելի չէ, ուղղակի, Նիկոլ, դու կարող ես գործով զբաղվես վերջը։ Որպես վարչապետ, որպես մարդ, ով պատասխանատու է բուղալտերական գրքերի համար։ Որովհետև ազգի արժանապատվությունը գետնով տալը ոնց որ թե ոչ մի լավ բանի չի բերում։ Խոզնավարին միշտ կրակելու է։ Միշտ, ես ձեզ ստեղ սկսած օրվանից ասում եմ, նոյեմբերի 9-ը ոչ մի բան է այդ փաստաթուղթը։ Խաղաղության պայմանագրի այս 17 կետը, ուզում եք 117-ը կողքից ավելացրեք, սա ոչ մի բան է։ Նիդերլանդների թագավորը գերբարի, գերհաջողակ, գերփափուկ Նիդերլանդները, լե հիշեք Ամստերդամի մասին ինչ գիտեք։ Նիդերլանդների թագավորը ասում է՝ պրծավ տղեկ, մինչև ատամները պիտի զինվենք։ Պրծավ։ Ասենք, եթե Նիդերլանդները, որոնք շրջափակված են Մեծ Բրիտանիա, Նորվեգիա, ծովի են կողմ, Դանիա, ինչ, ստեղ Գերմանիա, Բելգիա, Լյուքսեմբուրգ, ինչ պրոբլեմ ունեն իրանք։ Իրանք ունեն զրո պրոբլեմ, երեք սահման են կողմ։ Եթե Նիդերլանդների թագավորը ասում է՝ տղեկ, պրծավ, զինվում ենք, ինչ խաղաղության խաշմերուկ արա, ինչ կեպ կա, ինչ հեծանիվ, ինչ ես խոսում ընդհանրապես։ ԱՊՀ երրորդ խաղերին հրավեր։ Հա, ԱՊՀ երրորդ խաղերին ես մեծ հաճույքով Նիկոլին կուղարկեմ։ Ասենք պարզապես կիսատ ստացվեց, Ադրբեջանը հրավիրել է Հայաստանին այդ խաղերին, Ես որը մի հատվածը Ստեփանակերտում ռուսերեն շատ լավ բան ասեմ, позорься до конца։ Չէ, մերոնք ասում են անվտանգությունը, դեռ մենք չգիտենք։ Ինչ անվտանգություն, ժողովուրդ, մայիսի ինչպես եք անվտանգությունը մեր ապահովելու։ Մայիսի 9-ին գնում է Մոսկվա, ինքը չունի արժանապատվություն, չունի, հիշում եք մատանների տիրակալ են առաջին բանը Հոբիտի մեջ, որ առաջի անգամ Սաուրոնին որ բան են անում, Գալադրիելի բանն է, ասում է դու չունես անուն, դու չունես տասկ, դու չունես դեմք, դու չունես մարմին, վերադարձի այնտեղ, որտեղից եկել ես, ու ուղարկում է ուր, արևելք, ճահիճներ։ Այ Նիկոլը մոտավորապես այդ կարգավիճակ է, ինքը չունի անուն, ինքը չունի պատիվ, ինքը չունի արժանապատվություն, ինքը ոչինչ չունի։ Ինքը ունի կեպկա, հեծանիվ ու հիմար խոսելու հնարավորություն։ Դեռևս թույլ են տալիս։ Ինքը անձ չի, ինքը ներկայացնում է Հայաստանը։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Ինքը ներկայացնում է, ես չասի վարչապետը, ես ասի Նիկոլը։ Վարչապետը որպես այդպիսին կարա ստանա արգելանք ազգային ժողովից չգնալու։ Ես ասում եմ Նիկոլը, որը պատրաստ է, հասկանում եք խնդիրը որն է։ Որպես Հայաստանի վարչապետ էլի եմ ասում, իրեն կարա Մակրոնը զանգի որպես ռազմավարական դաշնակից Հայաստանի, ոչ թե Նիկոլի։ Ու ասի, որ նպատակահարմար չենք գնալը, կամ Տրամփի այս բանը ուշադիր կարդա, հասկանա, որ ռազմավարական գործընկեր չի նշանակում, որ դու մայիսի 9-ին պիտի գնաս այնտեղ, ասի չեմ գնում, որովհետև կրկնում եմ, մայիսի 9-ը դա ֆաշիստական տոն է, եւ մայիսի 9-ը դա ֆաշիստների եւ մարդկության դեմ հանցագործություն գործած մարդկանց տոն է, չի կարելի այնտեղ գնալ ուղղակի։ Այն հաշվի առնելով ով է գալու, ասենք Վուճիճը եւ Դոդիկը, որ ովքեր պատասխանատու են Սրեբրենիցայի ցեղասպանության համար, հիշեցնեմ, հա, Սրեբրենիցան է տնա ինչ որ արեցին Արցախի հետ։ Այնտեղ գալիս է Ալիևը, որը Արցախի էթնիկ զտում արեց Պուտինի հետ միասին։ Դու այնտեղ չկա ինչ որ մեկը, ում կողքը դու կարաս կանգնես ու դա ոնց որ ասում են, բան չլինի, բիծ չթողի իմիջիդ վրա։ Հենց էս է հարցը, որ որպես վարչապետ ինքը կարա չգնա, բայց որպես Նիկոլ ինքը արդեն տեղավորվել է, որ պիտի գնա։ Հասկանում եք։ Կոպիտ ասած շատ բանոր։ Լավ, ին վրա բերեմ, որ ոչ մեկ բան չանի, հա։ Եթե ես որպես պաշտոնյա ինչ որ ստիպված լինեմ Հայաստանի անունից ինչ որ միտեղ գնամ, ես մեջս չեմ տեղավորվի Ռուսաստանի հետ, հա։ Ես իմ մեջ չեմ տեղավորվում դրա մեջ։ Ես ինչ որ մի բան կանեմ, որ չլինի դա, իսկ ինքը մեջը տեղավորված է։ Իրա մեջ այդ պրոբլեմ չի առաջացնում։ Իրանց մեջ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարության մոտ խնդիր չի առաջացնում մայիսի 9-ը նշել Ռուսաստանում Կարմիր հրապարակում։ Մայիսի 9-ը Ալիևի կողքը նշել խնդիր չի առաջացնում։ Որովհետև հակառակ կերպ ես չեմ տեսնում, հասկանում եք, Նիկոլը կարա ասի, հա, գնում եմ Աշկովանի, սաղ վարչությունը ասի, չէ, ոնց կլինի, Գերագույն ջան, ուր ես գնում, հեսա կտամ հեծանիվդ կջարդեմ, հիվանդ եմ, այդ օրը քավոր պիտի կանգնես, արի գնանք խորոված ուտենք, արի, չգիտեմ, վարունգ կեր կաթով, անենց համով ա, որ չկարանա, հա, չկարանա տնից դուրս գա այդ օրը, ասեն, ապա չի կարա, այսօր վատ ա, շեֆը չի գալի։ Բայց հասկանում եք, բայց իրենք ամբողջությամբ տեղավորվել են դրա մեջ։ Անգամ Թրամփը դժգոհել է Ռուսաստանից։ Ասում է, ես դժգոհ եմ Կիևի վրա, Ռուսաստանը ինչ է արել։ Վոլոդիմիր, չէ, ասել է Վլադիմիր կանգնի, չէ՞։ Հա, Վլադիմիր, կանգ առ։ Կանգ առ, հա։ Ոչ ժամանակն ես ճիշտ ընտրել, ոչ տեղը։ Ես առաջի անգամ այդ կարդացի ծիծաղից վրա, որովհետև տպավորություն էր, որ իրանք մաշտկով տեղ էին գնում, ինքը ուղղակի շոֆերին գիտի, ասում է Վլադիմիր կանգ առ, Վլադիմիր կանգ առ, ես իջնեմ, հա։ Ստոպ։ Հա, կանգ առ, ես իջնեմ։ Խնդիրը հենց այդ է, որ Տրամպը մեծ հաշվով համոզվում է, որ ինքը չի կարողանում լուծել որևէ հարց, ինչ վերաբերում է ուկրաինական պատերազմին, ինքը չի կարողանում լուծել հարց, որը վերաբերվում է Համասին եւ Հեզբալային, ակնհայտ է չի կարողանում։ Ինքը ստիպված գնացել է Իրանի հետ խաղաղության բանի կնքման, իսկ Իրանը ինչ արեց, Իրանը շատ կայֆ բան արեց։ Իրանը ասեց, օքեյ, պայմանավորվեց, շատ դրական է, հոյակապ է, իհարկե մենք պատրաստ ենք, շատ լավ է։ Դե մի հատ սպասի գնանք Եվրոպա, ասենք ինչ ենք խոսացել գանք, որովհետև Իրանը նույն ձև, ինչպես եւ ամբողջ աշխարհը Տրամպին չի վստահում։ Տրամպին չի վստահում իր գերագույն դատարանը։ Տրամպին չեն վստահում ֆեդերալ դատավորները։ Տրամպին չի վստահում դեմոկրատական կուսակցությունը։ Տրամպին չի վստահում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ընտրողների 58%-ը, վերջակետ։ 100 օրը չի լրացել, Թրամփը ամենացածր վարկանիշը ունի բոլոր նախագահ հաշվելի, в общем, դրանց ցածր վարկանիշ ոչ մեկ պատմության մեջ Ամերիկայի չի ունեցել 100 օրը չլրացած։ Սրա մասին է խոսքը։ Այսինքն Թրամփը ոչ միայն անվստահելի է, այլ նաև բազմաթիվ դատական գործեր, որոնք որ գնում են, դրանց մի մասը քրեական են, օրինակ իր կողմնակիցների շարունակաբար սիգնալով անծանոթ մարդկանց տեղյակ պահել ռազմական գործողությունների մանրամասների մասին, դատարանների որոշումները չկայացնելը, տարիֆների քաղաքականությունը, որը բերում է անկումների անհասկանալի, Մասկի իրականացրած գործողությունները, որ ինքը արդարացրել է, բայց որի հետևանքով Ամերիկայի Միացյալ Նահանգների առանձին վերցրած ոլորտներ ռազմավարական կորուստներ են ունեցել։ Այս ամեն ինչը բոլորը հասկանում են, որ խոսքը ընդամենը 1 տարի է մնացել, հա, 26 թվականին լինելու են ընտրություններ, ու եթե դեմոկրատական սենց շարունակվի այս անվստահելիության վարկանիշը Տրամպի այս մակարդակի կամ սրան մոտիկ մնաց, Տրամպը շատ հանգիստ կարա կորցնի համ-համ։ Իսկ դա ավտոմատ նշանակում է impeachment։ Իսկ impeachment-ը նշանակում է, որ այս հիմիկվա Տրամպի հետ պայմանավորվելը, նույն այդ միջուկային գործարքը, հա, Իրանի հետ, ինքը ամիսների հարց չի։ Ինքը տարի, տարի կես է տևելու, այսինքն մոտավորապես գալու է կանգնի ընտրություններին։ Կոնգրեսի։ Կոնգրեսի ընտրությունները ամբողջությամբ պալատը ներկայացուցիչների պետք է վերընտրվի։ Իրանը ապուշ չի հիմա իր ամեն ինչը բերի դնի սեղանին, մեկ է պարզ որ այնտեղ գալիս են դեմոկրատները, որոնք համաձայն են շատ ավելի քիչ նահանջի, քան բաները, բազեները հանրապետական։ Դրա համար Իրանը ասում է, ընկեր, այդ լավ է իհարկե որ դու տենց բան ես, բայց ոնց որ ձեր մոտ բան է, ֆլիպ ֆլոպ է։ Այսօր սենց ա, վաղը նենց։ Եկեք մենք գնանք մի հատ Եվրոպայի հետ, նրանք իհարկե 6000 չէ, բայց մի 2000 տարվա պատմություն ունեն, մի քիչ ավել 2.5, իրանց վստահում եմ։ Եթե մի հատ իրանց հետ խոսամ, գարանտ բերեմ, ընկեր, որտեւ եկուց մյուս օր դու ասել ես, ես տենց բան չեմ ասել։ Որտեւ ոնց որ Զելենսկին ասեց բան, դիկտատոր է 4% վարկանիշով, հետո ասեց չեմ ասել։ Օրինակ գալոբում գլազում, նստած ասում չեմ ասել տենց բան։ Դու լավ չես ասել, բայց զապիսը ինչ անենք։ Օպար։ Ինչ եք կարծում, Չինաստանն էլ է այլևս չի վստահելու, ասելու է 145% մաքսատուրք է իր խոստացել։ Դե ասում եմ, ֆլիպ ֆլոպ է, դա ոչ ոք չի հասկանում։ Բայց գիտեք, չէ, պատմությունը այսօր իհարկե չի հաստատվել, ասում են 145, ասել է, ոչ, չէ, շատ է, պետք է իջացնեմ։ Դե իհարկե զրոյի չեմ կարող հասցնել, զրոյի մասին է անգամ մտածում։ Դե զրոյի չեմ կարող հասցնել, խոսում են 50-60%։ Այսօր միտեղ տեսա, բայց չհաստատվեց այդ ինֆորմացիան, գուցե կատակ էր։ Ասեցին 10% է իջեցրել, ինչպես եւ ուրիշներին։ Չի բացառվում, պատկերացրեք։ Ընդհանրապես չի բացառվում, ուրիշ բան ասեմ, շուկաները շատ վտանգավոր շարժման մեջ են ԱՄՆ-ում, այնտեղ կա 10 տարվա պարտատոմս բանի, Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսների, հա, նախարարության, այսինքն պետական պարտատոմս, որը որ ինքը համարվում է ամենակայուն եւ ամենատենց փախուստի տեղ, որ ինչ որ միտեղ անկայունություն է, պետություններ, անհատներ, թոշակային հիմնադրամներ, բաներ, որպեսզի փրկեն փողերը, շատ կորուստ չունենան, միշտ դրանցից են առնում։ Առաջին անգամ պատմության մեջ անկումը տեղի է ունեցել ոչ միայն, ասենք, Wall Street-ում, այլ նաև այդ Wall Street-ում ասած բաժնետոմսերի, կոմերցիոն ընկերությունների բաժնետոմսերի, այլ նաև այդ 10 տարվա պարտատոմսերի ԱՄՆ-ի, այսինքն ինքը անկում է ապրում։ Դա նշանակում է, որ Ամերիկային չեն վստահում, օրինակ առաջի օրերը, որ այդ պարտատոմսերը առաջինը սկսեց վաճառել Ճապոնիան, որը ընդհանրապես մինչև պայմանավորվելը ճապոնացիք բավականին լուրջ արարողակարգ ունեն եւ իրականում ճապոնացիներին վիրավորելը շատ հեշտ է։ Իրանց մոտ այդ դեմքը չկորցնելու գաղափարը շատ կարևոր է, այն գերկարևոր է։ Եվ ակնհայտորեն Տրամպը Ճապոնիային վիրավորել է։ Պետք է հասկանալ, երբ որ դու վիրավորում ես Ճապոնիային, դու վիրավորում ես կայսրին։ Նույնիսկ եթե դու դա չես ընկանում։ Իսկ դա բավականին բան է, հասկանում եք, այդտեղից Ճապոնիան կարող է պայմանավորվելու ճանապարհները քեզ համար շատ բարդ լինեն, այսինքն իրանք քեզ դնեն այն պայմանում, որ դու պիտի շատ նվաստանաս, որ իրանց հետ պայմանավորվես։ Հիմա ինչ որ մի կերպ Ճապոնիան գտել է, առաջին ինքը սկսեց վաճառել բաները։ Ինքը 1 տրիլիոնից ավել ունի Ամերիկայի պարտատոմս, Ամերիկայի Միացյալ Նահանգների 10 տարվա պարտատոմս։ Ինքը սկսեց վաճառել, հետևից սկսեց վաճառել Չինաստանը, 800 միլիոն էլ են, 800 միլիարդ էլ են ունի։ Այսինքն Ճապոնիան եւ Չինաստանը իրականում միասին կարող են Ամերիկային դնել այնպիսի մի տնտեսական վիճակի մեջ, որ Ամերիկան հետ ընկնի զարգացման մեջ մի 5-ից 10 տարի։ Ուղղակի այդ բան ժամանակ առ ժամանակ, շատ կարևոր է։ Չէ՞ մի անգամ էլ ժամանակ առ ժամանակ այդ պարտատոմսերը վաճառելով։ Այսինքն երբեք թույլ չտալով, որ այդ ծախսը, որ վաճառում ես պարտատոմսը, պետական տոկոսն է բարձրանում, որ ինքը պիտի վճարի դրա համար, հա։ Հետևաբար ինքը ինչ է անում, ինքը ժամանակ առ ժամանակ վաճառելով պահում է տոկոսը բարձր։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների բյուջեն դեֆիցիտով, ասեմ ավելին, Տրամպի բերած top campaign donor, ոնց որ ասում են, նախընտրական ծրագրի ամենաբարձր դոնորը, ամենամեծ մասնակցություն ունեցած դոնորը ինքը նույն Հարավաֆրիկյան Հանրապետությունից ապօրինի ներմուծված Իլոն Մասկը դոժ էր ստեղծել, գիտեք այդ որ բաներ ան։ Այս դոժի աշխատանքի հետևանքով Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը առաջի 100 օրվա մեջ 182 միլիարդ դոլար ավել է ծախսել, քան նույն ժամանակահատվածում անցած տարի ա եղել։ Ոնց է։ Մարդը եկել էր, որ մի տրիլիոնով կրճատի ծախսերը, 180 միլիարդով ավելացրել է։ Ակնհայտորեն Տրամպի ադմինիստրացիան տապալվում է բոլոր այն Միդաս թագավոր կար, որ ինչին կպնում էր ոսկե էր դառնում։ Ինքը հակառակ։ Սրանք հակա Միդաս են, ինչին կպնում են հոտ է գալի։ Եվ վերջին թեման, հնարավոր է, որ ասում են առաջիկա օրերին գլխավոր թեմա դառնա Հնդկաստան-Պակիստան պատերազմը։ Պակիստանը ի՞նչ է։ Կարծում։ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչում Պակիստանը։ Այստեղ դիտարկենք, այո, Հնդկաստան, Հայաստան, Պակիստան, Ադրբեջան, այստեղ էլ կարելի է։ Հա, Ես դրա համար այդ հարցը այնտեղ շատ հետաքրքիր բան է, երկու հոգի են զանգահարել, մեր լավ քույր Մելոնին, զանգել է Հնդկաստանին, ասել է մենք քո հետ ենք, չգիտեմ։ Չվախես։ Չվախես, հա, չգիտեմ, Իտալիան տենց առանձնապես բան չի, բայց Իտալիան մեծ հաշվով հիմա համարվում է ընդունող երկիր Ֆրանցիսկոս Պապի թաղման հետ կապված թաղման արարողության, եւ մեծ հաշվով ես դա այդպես կգնահատեի, որ հիմա շատերը այնտեղ են կամ այնտեղ են լինելու հեսա, եւ ինքը նենց չի, որ բոլորի անունից է հաշվեք ասել։ Այնտեղ Ֆրանսիա կա, բան կա, չնայած Ֆրանսիան ինձ թվում է կարտահայտվի, Մակրոնը կարտահայտվի, նրանք սպասում են։ Սա մեկ, երկու ամենակարևորը, երկրորդը զանգել է Իսրայելը։ Իսրայելը Հնդկաստանի համար համարվում է, Հնդկաստանը Իսրայելի համար ռազմավարական դաշնակից։ Այնտեղ մի քանի բան ունեն, համատեղ արտադրություն ունեն, մեծ հաշվով լավ հարաբերություններ ունեն, դե հնդիկները շատ տոլերանտ են, իրանք բան չունեն առանձնապես։ Սա մեկ, երկու, Իսրայելը շատ հետաքրքիր է, Իսրայելը հանդիսանում է նաև բանի, Ադրբեջանի ռազմավարական դաշնակից եւ միևնույն ժամանակ տենց ինքը Պակիստանի, փաստացի Պակիստանի դեմ է հանդես եկել, իսկ Պակիստանը Թուրքիայի ռազմավարական դաշնակիցն է։ Դե հիմա սենց պտտում ես, պտտում ես, ստացվում է, որ իրականում այդ սրերի վրա հարաբերությունները Էրդողանի եւ Նետանյահուի տենց ինչ-որ տարբեր տեսակի կոնֆլիկտներով կարող են մյուս կողմից արտահայտվել։ Մյուս կողմից ես չեմ հավատում, որ սա կլինի ինչ-որ այլ բան, քան թեթև կրակոց, նու չեմ հավատում, որ նա կարա միջուկային զենքի կիրառումը չեմ հավատում, որ կլինի։ Քանի որ իրանք մեծ են, սա առաջի անգամը չի, նույնիսկ այդ տարածքում առաջի անգամը չի կրակոցը, ընդհուպ մինչև տանկերի կամ ավիացիայի թեթև կիրառում կարա լինի, բայց սա միևնույն կմնա լոկալ պատերազմ, եթե ստեղ սահմանափակվի։ Այն պահից, երբ նավատորմը կիրառվեց, հնդկական, որ Պակիստանը նավատորմ չունի, սա կարող է դառնալ մեծ պատերազմ։ Այս մեծ պատերազմի ամենակարևոր կտորը այն է, որ շատ հետաքրքիր բան կա, տեսեք, Պակիստանը բացի ամեն ինչից, ինքը Չինաստանի դաշնակիցն է։ Պակիստանի միջուկային ծրագիրը որպես այդպիսին, ինքը չինական ծրագիր է։ Եթե Հնդկաստանին մեղադրում էին, որ ինքը սովետից է տեխնոլոգիա վերցրել, Պակիստանը վերցրել է Չինաստանից, այդ այն ժամանակները, երբ որ հակած էին, կռվ էին տալի, Սովետն ու Չինաստանը կռվում էին։ Հետևաբար ամբողջական հնդա-պակիստանյան պատերազմը անհրաժեշտաբար պահանջելու է Չինաստանի մասնակցությունը այս կամ այն կերպ։ Չինաստանի մասնակցությունը շատ քիչ հավանական է հիմա։ Չինաստան-Հնդկաստան պատերազմ, որովհետև դա ակնհայտորեն չի մտնում Չինաստանի առաջնային նպատակների մեջ։ Ինքը իրականում իր տնտեսությունը շատ վատ վիճակում է, ինքը մեծ խաղացողի դեմ պատերազմ չի քաշի, որը շատ բան կպահանջի, հա։ Թայվանը ուրիշ պատմություն է։ Թայվանում բոլորը չինացիներ են, մեծ հաշվով բան չկա, ինքը երկու հատ օկուպացիոն իր պատկերացրեմ, երկու հատ օկուպացիոն ադմինիստրացիա կդնի, ոնց որ Հոնկոնգը վերցրեց։ Այնտեղ մարդիկ դուրս կգան փուչիկներով կբողոքեն, ինքը կասի, չէ, վերջ, լավ, մի քիչ ձեզ ժողովրդավարություն կտամ, տակի բիծ կարաք ձեր կատուների անունները որոշեք ոչ թե Մաո Ձեդունի ասածով, այլ ոնց մտքներով անցնում է, ու սա ժողովրդավարություն է, իսկ ով համաձայն չի կմորթեմ։ Մոտավորապես բանը պատկերացնում եք, չէ՞, այդ հրեշ են նկարը Չինաստանից, տենց են ներկայացնում, բայց Չինաստան-Հնդկաստան պատերազմը դա մի փոքր այլ պատմություն է։ Եվ չէ, ну, в смысле, իմաստ չունի։ Եվրոպան էլ հաշվի առնենք, որ հիմա Չինաստանի հետ Չէ, Եվրոպան Հնդկաստանի հետ շատ լավ հարաբերություններ Հնդկաստանի եւ Չինաստանի հետ։ Չինաստանի հետ, դա խնդիրը որն է, Ամերիկան այս ճանապարհով պարտվում է Չինաստանին։ Չինաստանը հաղթողի դերում է այս ամեն ինչում։ Ոնց ինչ պետք է անես։ Չինաստանը հաղթող է։ Չինաստանը ոչինչ չի արել, Տրամպը իր բոլոր դաշնակիցներին նեղացրել է։ Ինչի՞ պիտի Չինաստանը հիմա Հնդկաստանի հետ կռիվ տա։ Այդ որ ինչ։ Որ ինչ, ում ինչ ապացուցի, սենց թե նենց, ով պարապ էր աշխարհում, ով Ամերիկայի վրա հույս էր դրել, սա եկել են իրա դուռը ծեծում են, ասում են, բան, ինչ փող տու։ Այս թեմայի զարգացումները դեռ ինֆորմացիան քիչ է, դեռ նոր են շարժել իրենք մեքենաները իրար ուղղությամբ, կհետևենք։ Կրակել են թեթև։ Կրակել են թեթև, գործողությունները սկսվել են, բայց կմեծանա, մեծ գոց կրակ կլինի, թե ինչով դա կավարտվի, մենք կհետևենք։ Ամեն դեպքում մենք պետք է ասենք, որ Հնդկաստանի կողմին ենք։ 100% մենք Հնդկաստանի կողմն ենք ամբողջությամբ, ինչով որ հնարավոր է օժանդակել է պետք է, դե իհարկե մեր արտգործնախարարությունը պիտի բան անի։ Հասկանում եք, նոր ես Շվեդիայի մասին մի հատ նյութ էի նայում, շատ հետաքրքիր էր։ Շվեդիան ինչու հրաժարվեց բանի նեյտրալ կարգավիճակից։ Ուկրաինական պատերազմի սկզբից հետո, ասում եմ, մինչև այդ դե քննարկվում էր, բայց այդքան ակտուալ չէր։ 14 թվականից հետո, 22 թվականից լայնամասշտաբից հետո շվեդական 3 թե 4 իրարից անկախ այդ վերլուծական կենտրոններ բան են արել, որ նեյտրալ կարգավիճակը դա ուշադրություն ցուլերի համար կարմիր լաթ է։ Իրանք քանի որ գնում է վերադարձ դեպի տեստոստերոնով վարվող ռեալ պոլիտիկ, նեյտրալը նշանակում որ կարաս արագի մեջ ուտես։ Ոչ մեկ չի հասցնի իր մեջքին կանգնի, որովհետև այն, ով որ ունի ագրեսիվ մոտեցում միջազգային հարաբերությունների, ինքը պատերազմի պատրաստ է։ Նեյտրալը վտանգավոր է։ Նեյտրալը վտանգավոր է։ Այդ նույն պատմությունն է, որ ես ասում եմ, զենքի թույլտվությունը, պետք է որ հանցագործը միշտ զենք կգտնի։ Զենք, որը քեզ մոտ է, որպես քաղաքացիական դու գնել ես այդ զենքը, ինքը քեզ պաշտպանում է։ Եվ նորից վերադառնամ Նիդերլանդների թագավորի ասած. մինչև ատամներները զինվեք։ Պրծավ։ Խաղաղության խաշմերուկ կա, խաշմերուկ չի, պրծավ։ Վերջ։ Պրծավ։ Շնորհակալ եմ, Չվախեք։ Սարգսյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ։ Հիշեցնեմ, որ սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ էինք զրուցում, ամփոփում էինք շաբաթը։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ինն ձեզ։